Խորհրդարանական ճեպազրույցներին Բարգավաճ Հայաստան կուսակցության խորհրդարանական խմբակցության ներկայացուցիչները չմասնակցեցին։ Սպասվող հանրահավաքի մասին տեղեկություններ փոխանցեցին Եռակի մյուս երկու ուժերի ներկայացուցիչները։ Եռակի հիմնական նորակարգը ճշտված է, թեև որոշ չճշտված հարցեր էլ կան, որոնց կանդրադառնան հենց հանրահավաքի ժամանակ։ Ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանը հստակեցրեց, որ հիմնական հարցերը վերաբերում են իշխանապահությանը։ Միասնական օրակարգի ընդհանուր ձևակերպումն է, այս քաղաքական ուժերը միասին գնում են իշխանապահության։ Ինչ վերաբերում է դետալներին այդ ճանապարհային քարտեզի, կրկնում եմ, որոշակի խմբագրման ընթացքի մեջ է, յուրաքանչյուր քաղաքական ուժ ունի իր մոտեցումը, իր սցենարը այդ ճանապարհային քարտեզի։ Հարցին, թե կլինի նախագահի հրաժարականի պահանջ, Հակոբյանը պատասխանեց, որ իրենք ավելի շատ ուշադրություն են դարձնում արդյունքների վրա, քան թե լոզունգների, քանի որ շատ անգամ են քաղաքական ուժերը գերիդարձել լոզունգներին և դրա համար էլ պարտվել են։ Հակոբյան քարտուղար Արամ Մանուկյանի կարծիքով, մեր երկրում չկա որևէ հասարակական շերտ, որն իշխանապահություն չի ուզում։ Նրա խոսքով Երևանի պատասխանատվությունը մեծ է, նա նույնպես ցանոթ չէ, թե ինչ ծրագրային ելույթներով են հանդես գալու լիդերները, ասաց, որ հնարավոր է հետագա քայլերի մասին որոշում կայացվի հենց հանրահավաքի հարթակում։ Ինչ վերաբերում է հրապարակից հնչող հիմա կոչերին, Մանուկյանը նշեց, որ ոչ միայն ժողովուրդը, այլև հենց ինքն է ուզում, որքան արագ իշխանապահություն լինի, այնքան լավ, իր ասելով երազանքն է արտահերթ ընտրությունների անցկացումը։ Այդ վտանգը, որ կախված է հենց մեր վրա, որ կարող է ժողովուրդը հիասթափվել, հոգնել, հրապարակը թողնել, մեզ հայհոյը, իհարկե հասկանում ենք, բայց նաև զգում ենք այն պատասխանատվությունը, որ ամբողջ կանգնած ժողովրդի անվտանգության պատասխանատվությունը մեր վրա է։ Միջդեր իշխանության առաջարկն է սպասել հաջորդ ընտրություններին։ Իրենք էլ են փորձում երկրում ստեղծված խնդիրներին լուծում տալ։ Հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը չի ուզում դեպքերից առաջ ընկնել և ասել, թե Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի շուրթերից հանրահավաքում իշխանապահության պահանջ կհնչի, թե ոչ։ Նա հիշեցրեց, որ ԲՀԿ-ն եղել է կոալիցիայում և այդ ժամանակ երբեք նրա խոսքով նման ամբիցիաներ չի ունեցել։ Հիմքեր չեմ տեսնում իշխանության հեռանալու և որևէ մեկ անգամ չեն գնալու, թե ամենալավ կամ ամենավատ ճակում, ամեն ինչ գնում է իր բնականոնով, մենք ունենք բավականին խնդիրներ, բավականին պրոբլեմներ, եւ մտածում ենք, որ բոլոր քաղաքական ուժերով պետք է մենք կարողանանք հաղթահարել այս խնդիրներն ու պրոբլեմները։ Ոչ թե հակամարտության, հակասությունների դաշտում մենք պետք է հաղթահարել, այլ միասնական քննարկումների արդյունքներին։ Եվ հիմքեր չեմ տեսնում որևէ ոչ որ իշխանություն հեռադակել ունենք մենք թե մյուսները։ Բաղդասարյանի կարծիքով Եռակն անկախատեսելի է և դժվար թե այս անգամ էլ միասնական դիրքորոշում հնչի։ Իսկ Դաշնակցություն խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանի ցանկությունը մեկն է, որ սկսած գործընթացում ոչ իշխանական ուժերի Եռակը չձախողվի, քանի որ բազմահազար մարդիկ հանրահավաք են գնում ակնկալիքով։ Բազմահազար մարդիկ գալիս են ինչ-որ ակնկալիքով։ Դրա համար երկու բանից պետք է խուսափել, մնացածը ինչ կանեն թող անեն։ Առաջինը, որ արյունահեղության չհանգի որևէ գործողություն, որտեվ միշտ դրա մեղավորները լինելու են բոլոր կողմերում, այդ թվում նաև նրանք, ովքեր չեն մասնակցել հանրահավաքին, միշտ այդ մեղավորության զգացումն ունենում են, և ուրեմն պետք է ամեն ինչ անենք, որ անցյալի սխալները չկրկնենք, և առավել ևս արյուն այս գործընթացի մեջ չլինի։ Ռուստամյանը նկատեց, որ հարթակից հնչող հարցերի մասին կարող են խոսել նաև իրենք, սակայն իրավիճակը շտկելու համար մոտեցումներն են տարբեր։ Ունենք իհարկե մոտեցումներ, թե ինչպես իրավիճակը շտկել, ինչ ճանապարհով շտկել, որ ասում է աչքը ունք սարկելու փոխարեն աչքը չհանենք։ Եվ սա եղել է միշտ մեր մտահոգությունը, և դա պահանջում է իսկապես հմտություն, դա պահանջում է ողջամտություն, իմաստնություն, պետք է ներկայացնել այնպիսի ծրագիր, այնպիսի հեռանկար, որ մոբիլիզացիան լինի հնարավորինս լայն և չպայմանավորվի միայն ընդդեմով։ Եթե միայն ընդդեմով ավարտվեց, դա շատ նեղ շրջանակի առաջացնում, այսպես ասած, ալիքի, որը անհրաժեշտ է ճնշում բանեսնելու համար, և վերջում ավարտվում է արճակատմամբ և կարող է բերել արյունահեղության, այո, եթե միայն ընդդեմով ես առաջնորդվում։ Հանունը պետք է այստեղ գումարվի, այդ հանունը դեռ առայժմ չի երևում։ Իսկ օրինակ երկիր կուսակցությանը հանրահավաքի հատուկ հրավեր չի եղել, խորհրդարանական երեակ, ինչպիսի ռազմավարություն էլ ընտրի, դա իրենց ընտրությունն է։ Մենք ըմբռնումով ենք մոտենում, հա, ցանկացած դեպքում հանրահավաքներին, քաղաքացիական ակցիաներին։ Այսօր այսքանը, կանխատեսումներ անել երևի ճիշտ չի լինի այս րոպեին, կապրենք կտեսնենք։ Կարեն Մանգասարյան, Աշոտ Գաբրելյան, Երկիրն այսօր։
մեկ լուծվի։